Գավառ քաղաքի արծվակար թաղամասում մեկնարկել են ոռոգման ջրագծի կառուցման աշխատանքները։ Այժմ ընթանում են խրամուղիների փորման աշխատանքներ, զուգահեռաբար տեղադրվում են նաև պոլիեթիլենային խողովակներ։ Ծրագիրն իրականացվում է Գավառի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Ծրագրի արժեքը կազմում է 60 միլիոն 960 հազար դրամ, որի 25%-ը տրամադրվում է համայնքի բյուջեից, 75%-ը պետական։ Ոռոգման համակարգի կառուցումը կնպաստի գլանոց կոչվող թաղի հողատեսքերը ոռոգելի դարձնելուն։